Ներքին Գալստյան, որքան էլ դժգոհությունները, այսպես ասած, բուհական համակարգում կան, բայց ամեն դեպքում կարծես իշխանությունը եւ վերջին դեպքը դա կոնսերվատորիայի, այսպես ասած, բողոքներ, ստորագրը հավաք են անում, այսպես դասախոսներ ուսանողները, բայց կառավարությունը կարծես մտադիր չէ նահանջել իրենց այդ գաղափարից ակադեմիական քաղաք ստեղծելու եւ Փաշինյանի հայտարարությունները, որ հենց դրա մասին են, որ իրենք մտադիր են դա իրականացնել, որովհետև օրինակ 60 բուհի կարիք չկա, 60 ռեկտոր, 60 դեկան, մենք գիտենք, որ Հայաստանում, եթե չեմ սխալվում, 23 պետական եւ ընդհանուր միջ պետական բուհեր կան, կան նաեւ մասնավոր բուհեր. Եթե ամեն դեպքում այդ ծրագիրը իրականանա, ի՞նչ է կատարվելու կրթական ոլորտի հետ։ Նայք, նախ առաջին գնահատականը, որ պետք է հնչեցնեմ, սա ոչ միայն Հայաստանի կրթական համակարգին կամ բուհական համակարգին վերաբերում, այլ այս իշխանությունների քաղաքական վարքագծին եւ էությանը քանդել, ոչնչացնել, զրոյացնել եւ ուրանալ ամեն ինչ։ Եվ եթե կարող է առաջին հայացքից թվալ, թե բուհական համակարգը ամբողջ կոնտեքստից հանած մի բան է եւ Արցախի ուրացումը եւ Արցախի կորուստը մեկ, բոլորովին այդպես չի, որովհետեւ մենք գործ ունենք դավադիր ձեռագրի հետ մեր գոյութենական հենասյուները ոչնչացնելու, նսեմացնելու, զրոյացնելու։ Իսկ գոյութենական հենասյուներից մեկը մեզ համար դե Արցախը աներևակայելի դառը ուրացում էր եւ դավաճանություն, հիմա գանք ցենց համար սա արժեքային դավադիր ծրագիրը, որ կարծես տպավորություն ունես, թե թշնամին մտել է քո հայրենիք, քո տուն, քո բնակարան այլևս, արդեն մտել են մեր հոգիների եւ արժեքային համակարգի մեջ, ոչնչացնել եւ տրանսֆորմացիայի ենթարկել ամեն ինչ։ Ինչ վերաբերում է բուհական համակարգին, գիտեք, ակամայից հիշեցի, երբ որ առաջին հանրապետությունն էին կերտում մեր մեծ այրերը դարավոր երազանքների, այսպես հանգրվանում, առաջին հրամանագրերից մեկը Հայաստանում պետական ու պետական համալսարան հիմնադրելն էր Նիկոլ Աղբալյանի համապատասխան այդ օրերի լուսավորության նախարարի առաջին հրամանագրերից մեկը։ Եվ բոլորին պատահական չի մեր մայր բուհի Երևանի պետական համալսարանի Երևանի սրտում գտնվելը, ինչու են ասում Alma Mater, եւ հետագայում նրանից պոկվեցին առանձին պոլիտեխնիկը որպես ինժեներական, տեխնիկական բուհ, գյուղատնտեսական, տնտեսագիտական, բժշկական համալսարանը, սրանք բոլորը մայր բուհից պոկված այսպես կրթական հաստատություններ են, որոնք իրենց անցնող 180 տասնամյակների ընթացքում աներևակայելի, անուրանալի ներդրում ունեն մեր բոլորի, մեր պետության կայացման մեջ։ Եվ այսօր չհիմնավորված, չգիտեմ, օթից վերցրած, ինչ-որ հայեցակարգերով, նույնիսկ եթե դրա անունը դնենք ռազմավարական ծրագիր, բերել եւ որոշել, որ Հայաստանի մայրաքաղաքը ապավոք հեղինացնում են, կոնսերվատորիան եւ մյուսները այսպես տանում են ինչ-որ մի արվարձանում շպրտելու, նախ սկզում նրանք սկսեցին աշտարակից, հրաշալի, այսպես բաց ներկայացում արեցին, ցուցադրեցին տախտակի վրա, այսպեսին, այսպեսին պիտի լինի, եւ հետագայում դա չջնջեցին, անցան մեկ այլ թաղամասում, բացարձակ զրո հիմնավորումներ։ Գիտեք, հնարավոր է, որ թղթի վրա քեզ ներկայացնեն ինչ-որ հայեցակարգ, եւ այդ հայեցակարգը կարծեմ կա այդ հայեցակարգը, բայց այդ հայեցակարգը պիտի հիմնավորում ունենա։ Այլապես ես էլ կարող եմ ինձ երևակայել հայեցակարգ մշակել ինձ համար, չգիտեմ, որևէ երկրում հավակնել, ասենք, թե չգիտեմ, թագավորական պալատ կառուցելու, բայց այդ հայեցակարգերը պիտի հիմնավորում ունենան։ Ճիշտ է, այստեղ բերել է քաղաքական մեծամասնությունը, բոլշևիկյան մեծամասնության մեկ կոճակով հաստատել է Հայաստանի կրթության զարգացման 30 տարի, մինչև 30 մինչև հայ ընդունվել է զարգացման ծրագիրը, եւ այնտեղ հերավոր այսպես բաներ կան, մի քանի տող կա ակադեմիական քաղաք ունենալու մասին։ Եվ այնտեղ կարծեմ 8 կլաստերի մասին են խոսում։ Հիմա արդեն վերջին շրջանում խոսում են 5-ի մասին, խոսում են 5-ի մասին, եւ այնքան զավեշտական, հակագիտական, հակատրամաբանական, այսպես մեկը դասական ուղղություն, չգիտեմ, արվեստների ուղղություն, մեկը կրթական ուղղություն, եւ մեկը տեսնում ես, որ դասականի մեջ հումանիտարներ, ինչ որ կրթականի մեջ բժշկականը, այսպես մի հատ Ֆրանկենշտեյնություն, կրթագիտական Ֆրանկենշտեյնություն, որը ինչ կապ ունի մեր իրականության հետ։ Ի վերջո, երբ որ մեր մայրաքաղաքը մայրաքաղաքի կենտրոնում այս բուհական կլաստերները բնական կլաստերներ են ստեղծել, չէ՞, պետական համալսարանը ինքը գրեթե ակադեմիական քաղաք է, համալսարանը, կողքը գյուղատնտեսականը, տնտեսագիտականը, բժշկականը, վերևում, ներքևում ֆիզկուլտը, չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Սա չի նշանակում, որ պիտի ջախջախել եւ այդ շենքերը, եւ ես իրավունք ունեմ, ոչ միայն ես, նաեւ մեր հասարակությունը իրավունք ունի
իրավունք ունի կասկածել, որ այդ շենքերը պիտի բիզնես նպատակներով ծառայեցնեն եւ մանավանդ որ երեք կարծեմ իջև ներողություն Դիլիջանում հանդիպան ժամանակ խոսեց որ ինչ որ 60 բուհե իրան երևակայելի ծախսեր ունեն, չգիտեմ 600 ռեկտոր, 100-ավոր դեկաններ եւ այդ ծախսերը գումարները պետք է կենտրոնացնեն եւ այլն։ Գիտեք, ոտի վրա թռուցիկ կիսագրագետ կամ ամբողջովին անգրագետ չի, հիմնավորված այսպես մտքեր են հայտնում եւ հետո լծվում դրա իրականացմանը, գիտեք, բացակա մարդու, բացակա գիտելիքների, բացակա կարողությունների, այսպես մի գործիքակազմով։ Այո, Հայաստանում ես չեմ հերքի, որ Հայաստանի կրթական համակարգը, թե բուհական, թե անակրթական կամ միջին մասնագիտականը բարեփոխման անհրաժեշտություն ունի, բայց բարեփոխումները պիտի լինեն բժշկության մեջ շատ հայտնի մի վնասի սկզբունքով։ Ինչու ես դու կայացած կոնսերվատորիան, որի միջավայրում են Խաչատրյան համերգասրահը, ազգային օպերան, կամերային երաժշտության տունն, այսինքն ամբողջ մշակութային կենտրոնը, որը մշակույթ է ստեղծել։ Ես արտնացել եմ, ասեմ, այսօր կգնամ օպերա, ասենք թե, եւ կոնսերվատորիայի դասախոսներ, որ վաստակավոր արտիստ եկել օպերայի մարշակ երկրորդը, չէ՞, ասենք թե երկել, ինչու ես ճաղջախում, բսկտում, մեկին տանում, չգիտեմ, 15-րդ թաղամասի ինչ որ կներեք հայրեն չոլեր, ասեմ, գցած ինչ որ միտեղ, ինքը ուղղակի պարակտում է, ապա ոգեգնացնում է մեր արժեքային համակարգը։ Եվ ամենակարևորը, այս բոլոր արկածախնդիր, իսկ ասի դավադրական, թշնամական ծրագրերի տակ, բացի թշնամական հաշվարկներից, որևէ ուրիշ հաշվարկ այստեղ չկա եւ չեն էլ կարող ներկայացնել։ Գիտեք, սա զորբատ գիտության մի ձեռագիր է, ինչը մենք տեսնում ենք 7-րդ դասարանի պատմության դասագրքի պարագայում, ամբողջ հասարակությունը, պատմագիտական ամբողջ ակադեմիական շրջանակը ընդվզում է տասնյակ, մի քանի տասնյակ դիտողություններ է ներկայացնում, ակադեմիական աղաղակումներ է ներկայացնում, աղավաղումներ է ներկայացնում, գիտական եւ մանկավարժական, մեթոդական սխալներ եւ այլն, մեկ էլ նախարարը գալիս է ազգայինով, ասում է, տենց էլ պետք է լինի։ Եվ սա ասում են այսպես բան ժողովրդավարության բրենդով, ժողովրդային ոսկե գեղմի պես, որ գրավեցին կամ տրոյական ձիերի պես եկան իշխանության, եկան իշխանության, մեկ է տեսնում է սրանց իրական բովանդակությունը, բացարձակապես գործ չունեն մասնակցայինության հետ, ժողովրդավարության տակամասը ծնողն ով է, որ որոշի։ Դուք լսել եք այդ նախարարի այդ հայտարարությունը ազգային ժողովում, երբ որ իմ հարցին ի պատասխան տվեց, եւ իբրև թե ասենք այդ դասագիրքը իբրև թե ուղարկել են երրորդ կողմի քննարկման, այսպես երրորդ չեզոք կողմի քննարկման, եւ միևնույն է այդ երկրորդ վարկանին համաշխարհային ուղարկել են երրորդ կողմի քննարկման, եւ անդրդվելուրեն նույն նախարարը չհայտարարեց, որ դասագիրքը ոչ մի փոփոխություններ չի լինելու, շարունակելու է մնալ եւ որոշակի խմբագրումներ կանենք, բայց դասագիրքը մնում է այն դեպքում, երբ որ շահագրգիռ բազմաթիվ կողմեր դասագրքի անթույլատրելության եւ կրթական համակարգ մտնելու անթույլատրելության մասին խոսեցին։ Գիտեք, ես կարող եմ մի բան ասել, Վարկյան առաջ պիտի ազատվել այս դավադիր իշխանություններից, որովհետև նրանք, գիտեք, Հայաստանը վերածվել է հրդեհների եւ կամ հրաբուխների օջախներ, չգիտես որը հանգցնել։ Ամբողջ ընթացքում էս մեր հասարակությունը շոկերի մեջ է, պարտություն, հանձնել, ուրացում, արյուն, զոհ եւ հիմա զոհերը ներսում են։ Մենք ներքին ճակատում զոհեր ենք տալիս։ Կոնսերվատորիայի կամ բուհական համակարգի նկատմամբ այս հարցակումները, սրանք զոհաբերություններ են, տեսակի զոհաբերություններ։